Բարքորը որդուն և Սուրբ Հոգուն, ամեն։ Ես խնդրել էի մեր Տեր Աստծուն, որ այս տարին լավ սկսվի և լավ շարունակվի, չգիտեմ ձեզ մոտ ոնց, բայց մեր մոտ լավ սկսեց, ինչ նկատ ունեմ, ես մի կարճ պատմեմ, հետո անցնեմ այսօրվա նյութին, որ եկեղեցին առաջարկում է մեզ ընթերցելու. Սուրբ Ծննդյան նախորդ մեկ օր առաջ իմ աղջկա մտերիմներից մի 15 հոգի երիտասարդ են եկել 18-ից 23-24 տարեկան, որոնք նաև ամենաակտիվ մասնակիցներն են եղել այս Թավշյա հեղափոխության։ Եկել էին նոր տարի շնորհավոր էին և այլն, և ես աղոտք էի, ես գիտեի, որ պետք կգայի, և աղոտք էի անում, և Աստված ինձ ասեց, ինչպես վկայեմ ես մարդկանց, և քանի որ Սուրբ Ծննդյան մոտ էին եկել, ես ասեցի, պատմեցի Սուրբ Ծննդյանը շատ կարճ ձևով, պատմեցի ասելով, որ սրանից 2020 տարի առաջ Հրեաստանի Բեթլեհեմ քաղաքում ծնվեց մի մանուկ, որը փոխեց աշխարհը, և ես ասացի, որպեսզի պատկերացնեք հիմիկվա երիտասարդությունը շատ թույլ պատկերացումներ ունի, գիտեք, պատմությունից, աշխարհագրությունից, ես որ շփվել եմ, գիտեմ, էլի, ասի, որպեսզի պատկերացնեք ինչ էր նշանակում այդ ժամանակվա Հրեաստանը, այդ աշխարհի տիրակալն էր Հռոմի կայսրությունը, որը Մեծ Բրիտանիայից այսօրվա քարտեզով պատկերացրեք, մինչև Հայաստան, մինչև Պարսկաստան, ամբողջ Աֆրիկայի հյուսիսով բան, այսպես ամբողջ այսօրվա մեր իմացած Եվրոպայով բան Իրանն էր, Հռոմին էր պատկանում, և Հրեաստանը այդ կայսրության մի բան էր, պրավինցիա էր, հայրեմ ոնց է դա, գաղութնի, այդպես փոքրիկ բան էր, և այն աստիճանի առհամարված մի վայր էր, որ դրա ղեկավար նշանակում էին դրա ղեկավար այն մարդկանց, ում որ ուզում էին պատժեին, և հա Պոնտացի Պիլատոսի մեղքերի պատճառով նշանակել էին Հրեաստանի ուրեմը ղեկավար, և այդ ժամանակ Բեթլեհեմը մի փոքրիկ գյուղ էր, Երուսաղեմ էլ չէր, կենտրոնն էլ չէր այդ փոքրիկ երկրի, և այդտեղ ծնվեց մի երեխա, որը ծնվեց աղքատ ընտանիքում, և հրեաները միշտ առհամարված են եղել, թե Հռոմի ժամանակ, չսիրված են եղել, գոնե այսպես ասենք, և հիմա, այսպես, քանի որ իրանք Աստծո ժողովուրդն են, աշխարհն էլ Աստծուն դեմ է, միշտ հրեաներին չեն սիրել, չեն սիրել, չեն սիրում, չեն էլ սիրելու, սա այսպես է, և այսինքն նա չունենալով ոչ մի զորք, ընդամենը 12 աշակերտ, ոչ մի քաղաքական կուսակցություն, ոչ մի այսպեսի արտարոզման, նույնիսկ եթե նայում ենք մարդկային տեսանկյունից, ինքը այսպես անհաջողակ մեկն էր, իրա քարոզը վերջացավ նրանով, որ իրան բռնեցին, խաչեցին և մեռավ և այլն, հետո այս աշակերտները, որոնք չունեին ոչ մի զորք, ոչ մի կուսակցություն, ոչ մի հետևորդներ, սկսեցին տարածել ուսմունքը, և այդ ուսմունքը տարածվում էր Հռոմի կայսրությունում, հիմնականում տարածվում էր Հռոմի կայսրությունում ամենաառհամարված շրջապատում ստրուկների մեջ, այս ստրուկներն էլ մարդ չէին համարվում այն ժամանակ, գոնե մարդ համարվեին, վատ մարդ, բայց մարդ էլ չէին համարվում, և այդ Հռոմը, որը հզոր էր, և այդ ժամանակվա մարդկությունը, որը շատ մեծ բաներ էր հասել արվեստի, գրականության, փիլիսոփայության ասպարեզում, ահա հանձնվեց, պարտվեց այս փոքրիկ մանուկի առջև, որը ծնվել էր այդ հետամնաց երկրի, հետամնաց գյուղում, և հաստվեց իրանց, ասի, ոնց կբացատրեք այս երևույթը, ինչ պատահեց, մեկը ասեց ձեռ էր տալի, որ տենց լներ, ասի ում էր ձեռ տալի, ասում այդ իշխող խավին, ասում, որ ձեռ էր տալի ինչ էին կոտորում քրիստոնյաների, եթե ձեռ էր տալի, պտի զարգասն է ինչ է, հա, մեկը ուրիշ բան ասեց, և այսյան էա վերջը, ռուխներ ճիշտ ցավացնեմ, ասին դելավ, որ պարտվան սաղ բան, ասին դելավ, դե դու ասա, ինչ էդպես եղավ, ասի, որտև ինքը Աստված էր, և Աստծո զորությունն էր գործում, ուրիշ ոչ մի ռազմական, եթե ասի Իսլամ եկավ սրով հաղթեց, բան հասկանալի է, հաղթեցին, պարտադրեցին, Իսլամ եղավ, այս մարդիկ, ասմա մենք լսել ենք, որ քրիստոնեությունն էլ է հրով և սրով բան աղել, այսպես հաստատվել, ասմա սենց գիրք եմ կարդաց, ասմա այդ գրքի հեղինակնով ա բալ ես,
Սնամա էր էս, ասեմ ինչ գիտես, ինքը ինչ նպատակ ուներ այդ գիրքը գրեց, ասեմ հա, ճիշտ ալիքուց է, ասեմ ես ձեզ պատմությունն եմ ասում, պատմական փաստ եմ ասում, ցույց եմ տալի իրավիճակը, որ հնարավոր չէր քրիստոնեությունը տարածվել, բայց տարածվեց, վերջը, գլուխներդ ինչ չավացնեմ, շատ խոսացին, ես սկսեցին հարցեր տալ, 15 հոգի միաժամանակ հարց էին տալիս, եւ սատավես 4 ժամ ուղիղ, հետո նայել եմ ժամացույցին, եւ ես փակ տվեցի, ասում, որ այսպես այս երեխաները լսեցին Աստծո ավետարանը, վերջի հարցներ սա էր, որ ասում դուք հեչ խոսացել եք ուրիշ կրոնների հետ, օրինակ եթե մի հատ ճապոնացի գա ձեզ համոզի, որ ինքնա ճիշտ, որ իրանց կրոննա ճիշտ, դուք կհրաժարվեք քրիստոնեությունից, ասի այո, եթե համոզի կհրաժարվեք, մենք ճշմարտությունն ենք փնտրում եւ ճշմարտությունն ենք ասում, եթե պարզվի իմ հավատը սուտ է, ինչի՞ պես պիտի սուտին հետևեմ, բայց ասեցի լսեք, քրիստոնեությունը կրոն չի, հակակրոն է ինչ-որ առումով, որտեղ ի՞նչ է կրոնը, կրոնը մարդկության ձգտումն է դեպի Աստված, տարբեր ծեսերով, տարբեր ուրեմն վարժություններով, տարբեր կրոնական ուրեմն բաներով, հա, այսպես օրենքներով եւ այլն, մարդկությունը միշտ ձգտել է Աստծուն, կորցրած Աստծուն, իսկ ի՞նչ է քրիստոնեություն, Աստված ինքը եկավ, հասավ մարդուն, հակառակն է, բոլոր կրոնների հակառակն է, եւ ցանկ ասում է Բուդդան, Նեսյանեյան, դե որոշ բաներ լսել են, կարդացել են եւ այլն, երեխեք հարցրել են, ասում այդ բոլորը ասացին ճանապարհ էին ցույց տալ, ես ճանապարհով ասեք Աստուն են ճանապարհով, Քրիստոսը ասեց ես եմ ճանապարհը, այսինքն ցանկացած մեկը որ ճանապարհը ցույց տալ, ինքը ճանապարհը ցույց տալ, կարա սխալվի, կարա լավ ճանապարհ լինի, բայց այդտեղ չհասցնի եւ այլ, Հիսուս ասեց ես եմ ճանապարհը, հնարավոր չի, ասեց, ասում են ռադիկալիստ կա, այո, ռադիկալիստ կա քրիստոնեության մեջ, ինքնա ճանապարհը, ինքնա ճշմարտությունը, բայց հարցը ռադիկալիզմը չի, հարցը նա որ սա է ճշմարտությունը, այո, մենք պետք է հասկանանք, որ մենք պետք է ճշմարտությանը հետևենք, ոչ թե մեր գաղափարներին, դե վերջը, այսպես մի քանի գիրքել տվեցի, մի քանի հոգու, հետո զանգել էին Շուշիկին, այդ բանն էի տվել, ոչ միայն Հյուսնը, բան, մի քիչ հեշտ էր իրենց հետ խոսել, որտեվ հիմնականում բոլորը ֆիզիկոս և մաթեմատիկոս տենց ուսանողներ են, մի հոգի բժշկականում էր սովորում, այսպես այդպեսի մարդկանց հետ, իմ համար հեշտ է այդպեսի մարդկանց հետ խոսալ, որովհետև այսպես տրամաբանությամբ ենք կառուցում մեր խոսակցությունը, մի հոգի զանգի ասել էր սենց լավ գրքրելի կա, ասեք թող քո հայրիկը տա, բան, ասի կտանք հետո, թող հլը բան անեն, վերջը, ինչ է մեսի պատմում ժողովուրդ ջան, որ աղոտ քանեք այսօրվա մեր երիտասարդության համար, որովհետև իրոք ուղղակի անտեղյակությունից դրծված շատերը չեն իմանում ճշմարտությունը, եւ մենք որ կարողանանք ճիշտ ձևով վկայել եւ Աստված փառավորվի այս ամեն ինչի մեջ, հիմա անցնենք այսօրվա նյութին, որ եկեղեցին կարդում է, առաջի նյութը որ կարդում է եկեղեցին, սա Հովհաննեսի ավետարանն է, երկրորդ գլխից, երկրորդ գլխի 1-ից 11-ը, եւ երրորդ օրը հարսանիք կար Գալիլեայի Կանա քաղաքում, եւ Հիսուսի մայրը այնտեղ էր, Հիսուսն էլ հրավիրվեց այդ հարսանիքին եւ իր աշակերտներն էլ, եւ երբ գինին պակասեց, Հիսուսի մայրն ասաց նրան, սրանք գինի չունեն, Հիսուսն ասաց նրան, գին ինչ ունեմ ես քեզ հետ, իմ ջամը դեռ չի հասել, նրա մայրն ասաց սպասավորներին, ինչ որ ձեզ ասի արեք, այնտեղ հրեաների մաքրվելու սովորության համաձայն քարե 6 ջրի կարասներ կային, յուրաքանչյուրը 2 կամ 3 մարի տարողությամբ, Հիսուսը նրանց ասաց, այդ կարասները ջրով լցրեք, եւ դրանք բերնեբերան լցրեցին ջրով, եւ նրանց ասաց, հիմա վերցրեք եւ տարեք սեղանապետին, եւ նրանք տարան, սեղանապետը երբ գինի դարձած ջրի համը առավ եւ ինքը չգիտեր դրա որտեղից լինելը, բայց սպասավորները, որոնք ջուր լցրել էին, գիտեին, Փեսային կանչեց եւ նրան ասաց, ամեն մարդ նախ լավ գինի է մատուցում, եւ երբ բավական հարբած են, այն ժամանակ ավելի վատը, իսկ դու լավ գինին մինչեւ հիմա պահել ես, սա հրաշքների սկիզբն էր, որ Հիսուսը արեց Գալիլեայի Կանայում եւ իր փառքը հայտնեց եւ իր աշակերտները հավատացին նրան, առաջի հատվածը սա է, որ կարդում է եկեղեցին, եւ երկրորդ հատվածը, որ կարդում է եկեղեցին, Պողոս առաքյալի թուղթն է Տիմոթեոսին, առաջի թուղթը Տիմոթեոսին, առաջի գլխից 1-ից 11 տները,
Պողոսը Հիսուս Քրիստոսի առաքյալը մեր փրկիչ Աստծո եւ Տեր Հիսուս Քրիստոսի հրամանով, որ մեր հույսն է, Տիմոթեոսին, հավատի մեջ իմ հարազատ որդուն, շնոր, ողորմություն եւ խաղաղություն մեր Հայր Աստծուց եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսից։ Ինչպես Մակեդոնիա գնալիս աղաչեցի քեզ, մնա Եփեսոսում եւ պատվիրիր ոմանց, որ ոչ մի օտար ուսմուկ չուսուցանեն։ Ես չզբաղվեմ վերջ չունեցող առասպելներով եւ տոհմաբանություններով, որոնք վիճաբանությունների պատճառ են դառնում փոխանակ աստվածահաճոյս շինության, որ հավատով է լինում։ Արդ պատվիրանների նպատակակետը սերն է, սուրբ սրտից, բարի խշմտանքով եւ անկեղծ հավատով, որոնցից խոտորվելով ոմանք դատարկաբանությունների հետևից գնացին, կամենալով օրենքի ուսուցիչներ լինել, միջդեռ ոչ իրենց ասասներն էին հասկանում, ոչ էլ պնդասները։ Բայց գիտենք, որ օրենքը բարի է, եթե մեկն այն օրինավորապես գործածի։ Այս իմացեք, որ օրենքը արդարների համար չէ, այլ անօրենների եւ անհնազանդների, անբարիշների եւ մեղավորների, անմաքուրների եւ պիղծերի, հայրասպանների եւ մայրասպանների եւ մարդասպանների, բորնիկների, արմավոլների, մարդագողերի, ստախոսների, սուտ երթվողների եւ այն ամենի, որ հակառակ է ողջամիտ վարդապետությանը, ըստ օրինալ Աստծո փառավոր ավետարանի, որ ինձ վստահվեց։ Այս կանայի հարսանիքի մասին շատ ենք լսել, դեռևս շատ կլսենք, որովհետև իրոք Հիսուսի առաջին հրաշքներ եւ այսպես մեծ բաներ։ Ինչ հարսանիքը, հարսանիքը ամենամեծ ուրախությունն է, որ մարդկությունը հորինել է իր, ուրեմն, պատմության ընթացքում։ Եվ հեքիաթների մեծ մասը կհամգիկալ, եթե ոչ բոլորը, վերջանում են, որ տղեն աղջկա հետ ամուսնացավ։ Այսինքն դա արդեն վերջն է, էլի, ամենամեծ ուրախության եւ այսպես ճիշտ է, կյանքը դրանից հետո է սկսում իրականությունը, բայց այսպես մարդկությունը գիտի, որ հարսանիքը այսպես շատ մեծ բան է։ Եվ մեծ ուրախություն էին անում բոլոր ազգերը, հրեաներն էլ նույնպես, մենք էլ ենք ուրախություն անում հարսանիքի ժամանակ, ուրախանում ենք եւ այլն։ Սա մեծ ուրախություն է։ Եվ ահա տեսնում ենք, որ գինին, որ այս ուրախության ատրիբուտներից մեկն էր, վերջացավ։ Եվ ուրախությունը այսպես պետք է բանաներ, պակասեր կամ չշարունակվեր եւ այլն։ Եվ Հիսուսի մայրը, որ այնտեղ էր, սովորում ենք տեսնում ենք Հիսուսի մոր, ուրեմն, մայրամի, մեր տիրամոր, ուրեմն, վարքից հասկանում ենք, որ նա շատ ուրախալի էր, շատ ուրախալի էր այդ հարսանիքի անցու դարձին եւ տեսնում էր կարիքը, տեսնում էր կարիքը, եւ ահա ամենա այնպիսի մի կարիք, որի հարցերը ոչ մեկ չէր կարող լուծել, ինքն էլ չէր կարող լուծել, միայն իր որդին մարմնացած Աստվածը կարող լուծել, ինքը դիմում է Հիսուսին ասելով, որ այս մարդիկ գինի չունեն, գինին վերջացել է։ Եվ Հիսուսը պատասխանում է, որ իր ժամանակը դեռ չի եկել, բայց լսելով իր ամորը, լսելով իր մայրիկին, հրամայում է, ավելի ճիշտ պատմությունը այսպես է, ինքը այսպես պատասխան տալի, բայց իր մայրը, իմանալով, որ Հիսուսը իր ասածը չի մերժի, իր խոսքը չի մերժի, հրամայում է սպասավորներին, որոնք գալիս են, եւ այդ վեց կարասները, գրված է վեց կարասներ կային, մեծ կարասներ հրեաների մաքրության համար, եւ ասում է՝ լցրեք այս ջրով, ջրով, եւ Հիսուսի հրամանով լցնում են ջրով, եւ Հիսուսը հրաշք է կատարում, եւ այս ջուրը, որ սկսում են տանել, գինի է դառնում, եւ այս գինին լավագույն գինին էր։ Ես այսպես, ճիշտ ասած, քարոզին, որ պատրաստում էի, ես պատմությունը չէի հիշել, նոր հենց նոր կարդում էի, ես պատմությունը հիշեցի, որ աթեիզմի ժամանակներում, ինչպես այդ երեխաները, որ բացատրում էին ինձ, թե ինչի է քրիստոնեությունը տարածվել, աթեիզմի ժամանակներում այսպեսի չակերտավոր քարոզիչներ կային, որոնք աթեիզմ էին քարոզում, եւ այսպես սովորացնում էին, ոմանք սովորացնում էին, որ Հիսուսը ընդհանրապես չի եղել, ոմանք սովորացնում էին, որ եղել է, բայց խաբեբայ է եղել եւ այլն, եւ այսպես նույնիսկ այդ հակաքրիստոնյաների մեջ միասնություն չկար, բայց ամեն դեպքում միասնականային մի բանում Աստծո դեմ խոսալու։ Սրանցից մեկը միտեղ այսպես ելույթ անանում եւ բանը մարգանցով կանում, եսի ինչ անում ձեռքի մեջ, այսպես լցնում է ջրի մեջ, գույն է տալի, ասում է՝ տեսեք, Հիսուսը ասենց ֆոկուս արել, կարմրած ջուրը բան արել, բան, այսպես մարդիկ սխափել է, էլի, մի խոսքով, բան, հետո այդտեղ մի լուրջ մարդ արել նստած, ասում է՝ դեդքո ջուրը հիմա խմի, ասում է՝ ոնց խմեմ, կարծեմ ինչ-որ տես թունավոր ներկա բան արած, ասում է՝ բա չես կարող խմես, չէ, բա ասում է՝ այդ մարդիկ ամբողջ հարսանիքը խմեց Հիսուսի հետ սարկած բանը,
ինչ ես պատմել, չէ, խայտառակ արինում, բարձր, այսինքն քրիստոնեությունը մեր հավատը չի վախենում ոչ մի տեսակի հարցերից ու հակաճառություններից, եթե մենք գիտենք ճշմարտությանը եւ ճշմարտության կողմը եւ սա իմիջայլոց, բայց հիմա այս վեց կարասների մասին ու եմ ուզում այսօր խոսանք, մեր հայրերը, եկեղեցու տարբեր հայրերը, այսպես այս վեց կարասները միշտ կապում են մարդու հետ, վեցը ընդհանրապես Աստծո խոսքը ասում է վեցը մարդու թիվն է, չէ՞, հիշում եք հայտնության մեջ ասում է վեցը մարդու թիվն է, վեցերորդ օրը ստեղծվեց Ադամը եւ այլն, այսպես միշտ մարդու հետ են կապում, մարդկության հետ են կապում, ոմանք ասում են սա վեց ուղտերն էր Ադամից սկսած մինչև Քրիստոսը եւ այլն, ոմանք ասում են տարբեր բաներ, մի խոսքով իմաստը է սա, որ սա մարդկությանն էր, մարդկությունն էր խորհրդանշում, որը դատարկվել էր, ինչից էր դատարկվել, ինչ որ մարդկությունը հորինել էր, ինչ որ նա ուրեմն ստեղծել էր մինչև այդ 6000-ամյա, մինչև Քրիստոսի այդ 6000-ամյա պատմության ընթացքում, ամեն բան ուրեմն դատարկվել էր, արդեն են, որտեղ մարդկությունը իր ստեղծման օրից ձգտել է երջանկության, ձգտել է ուրախության, ձգտել է հարսանիքի, այսպես ասած, եւ այդ օրը դատարկվեց եւ Հիսուսի գալուստը ճիշտ պայմանավորված էր նրանով, որ մարդկությունը իրան սպառել էր արդեն, թե հունարոմեական այդ աշխարհը, թե նույնիսկ հրեական աշխարհը, որոնք Աստծո ուխտում ունեին, արդեն դատարկվել էին, էլ չկար այդ բանը, եւ Հիսուսը ճիշտ ժամանակին եկավ, ճիշտ ժամանակին, եւ լցրեց դատարկված մարդկությանը նոր գինիով, որը շատ ավելի լավն էր, քան թե մինչեւ այդ ուրեմն կար, եւ տեսնում ենք, որ հրեաների մաքրության համար էր այս բաները ստեղծված, նույնիսկ հրեաները, որոնք Աստծո օրենք ունեին, այնպիսի մի կյանք էին ապրել, որ այս օրենքն էլ արդեն իրենց օգուտ չէր տալի, եւ այս օրենքը իրանք օգտագործում էին Աստծո դեմ, երբ որ Հիսուսը եկավ, իրանք օրենքը պահելով, կարծես թե օրենքը պահելով, օրենց դիրին խաչեցին հրեաների, այս մաքրությունն էլ արդեն սպառել էր իրան, նոր մի բան էր պետք, եւ այս մաքրությունը հրեաների, այս օրենքը, որ տրված էր, որպեսզի իրանք ընդունեին Մեսիային, սա ընդամենը խորհրդանիշ էր իսկական մաքրության, այդ զոհերի արյունները խորհրդանիշ էին Քրիստոսի իսկական արյան, այդ ամեն ինչը խորհրդանիշ էր, սրանք իրանց խորհրդանիշը պահելով, եւ այսպես, ինչպես կարդացինք Պողոս առաքյալի ուղերձի մեջ, Տիմոթեոսին ասում է, դատարկաբանությունների հետևից են դնում մարդկությունը, դատարկաբանությունների հետևից, եւ մարդկությունը իրան սպառել էր, ոչ փիլիսոփայությունը, ոչ հրեական օրենքը, ոչ մի բան, այսպես չէր կարողանում երջանկացնել մարդկանց, եւ պետք էր մեկը, որը գար եւ մարդկանց լսներ նոր գինիով, Սուրբ Հոգիով, սիրով եւ այլն, եւ Հիսուսը եկավ եւ իր գործը կատարեց եւ լցրեց, եւ հիմա այսպես է, եթե մենք տեսնում ենք այսօրվա մարդկությունն էլ կարծես ճիշտ շատ նման է այդ օրերի մարդկությանը, ամեն ինչ փորձեցին մարդիկ, ամեն ինչ փորձեցին, ամեն տեսակի գաղափարներ, նոր եւ հին գաղափարներ, կամ մի քիչ մոռացված հին, բայց որ կա, որ նորի տեղ են տալիս եւ այլն, ամեն բան փորձեցին եւ տեսնում ենք, որ ամեն բան ժամանակավոր, լավագույն դեպքում ժամանակավոր ուրախություն է մեզ պահանջում, լավագույն տալիս մեզ, լավագույն դեպքում այս հեղափոխությունն էլ, որ մենք արեցինք, բռնատիրությանը հաղթեցինք եւ այլն, սա էլ ժամանակավոր մի բան է, գիտեք, այսպես հիմա տեսնում ենք, մարդիկ սկսում են բողոքել, տրտընջալ եւ այլն, ինչ որ արվում է այս մարդկային բոլոր մեթոդները, մարդկային բոլոր, ուրեմն այս մաքրության մեթոդները, մարդկային բոլոր չարչարանքները միշտ ժամանակավոր ուրախություն են տալի, միշտ Հիսուսի տված ուրախությունը, Հիսուսի տված երջանկությունը, Հիսուսի տված, ուրեմն այս Հիսուսի հրավիրած հարսանիքը, թե այստեղ, թե այս կյանքից հետո հավիտենական մի այսպեսի ուրեմն ուրախություն է տալու մեզ։ Հիմա մենք որպես քրիստոնյաներ, լավ, մարդկությանը հանգիստ թողենք, հիմա մենք որպես քրիստոնյաներ ո՞նց կարող ենք այս մարդկությանը օգնել, ո՞նց օգնեց Տիրամայրը, տեսավ կարիքը առաջի հերթին, տեսավ կարիքը, մենք էլ պետքա մարդկությանը, մեր հարևանին, մեր կողքին օգնելու առաջ տեսնել դրա կարիքը, այդ մարդու կարիքը, ինչի կարիք ունի նա, ցանկացած մարդ, սա մի ունիվերսալ կարիք է, որ ցանկացած մարդ ունի, ցանկացած մարդ ունի փրկության կարիք, ցանկացած մարդ ունի Աստծո կարիքը, մենք պետք է այս փրկությունը տանք այդ մարդուն, մենք պետք է այդ Աստծուն, ճշմարիտ Աստծուն ներկայացնենք մարդուն, ցանկացած մարդ ունի ճշմարտությունը իմանալու կարիք, ինչ են մարդիկ հետաքրքրվում, ինչ են հարցնում, մարդիկ մեր մեջ դրված է ճշմարտությունը իմանալու
կարիքը։ Բայց սխալ, ինչպես ամեն բան, որ Աստված դրել է, մենք մեր մեղքի պատճառով սխալ ենք օգտագործում, մարդը պետք է ճշմարտություն իմանա, հետաքրքրվում է ուրիշի կյանքերով, հետաքրքրասիրություն է մոտ առաջանում։ Բայց սա էլ է ցույց տալիս, որ մենք կարիք ունենք իմանալու։ Եթե մենք կարիք չունենանք, ոչ մի բանով չենք հետաքրքրի, ոչ մի բան մեզ չէր հետաքրքրի, բայց մենք հարցնում ենք, չէ՞ բանը ոնց եղավ, այն բանը ոնց եղավ, ոմանք հետաքրքրում են ուրիշների կյանքերով, կարդում են ժուրնալներ, բան։ Մարդ ուզում է իմանա ճշմարտությունը, ուղղակի սխալ տեղ է քնդրում։ Այս կարիքները եւ նմանատիպ շատ կարիքներ, որ թե մենք ունենք, թե մարդկությունը, մենք պետք է իմանանք։ Մարդ ունի սիրո կարիք, սիրվելու կարիք, մարդ ունի նաև այդ սերը փոխանցելու կարիք, այս բոլոր բաները ուրեմն մարդ ունի, և մենք պետք է այս կարիքը իմանալով ճշմարիտ ուրեմն կարիքը բա։ Ի վերջո, այս ամեն ինչը պարփակվում է այս խոսքի մեջ, որ մարդ ունի Աստծո կարիքը, և Աստված է, որ կարող է մարդուն իր կարիքները բավարարել։ Ինչ էլ որ անի մարդը, ինչ էլ որ արել է մարդկությունը մինչև այսօր, հասել է մի պահի, ինչ ոնց որ այս կարասները դատարկ էին, չկար, եւ այս ուրախությունը դադարում էր, ուրախությունը կանգնել էր, եւ Հիսուսն ա պետ, որպեսզի լսնի այս ուրախությամբ, նոր ուրախությամբ, եւ կարդում ենք, որ սեղանապետ ասում է այն գինին, ընդհանրապես մարդիկ ոնց են անում, ասում է լավ գինի են տալի, հետո խաբելով մարդկանց վատն են տալիս, դուք հակառակը արեցիք, սկզբինը վատն էր, հետո լավն էր։ Շատ հաճախ մարդիկ մտածում են, որ Հիսուսին դառնան, ավելի վատ ա լինելու իրանց, բայց այսպես չի, ավելի լավ ա լինելու։ Այն հինը, որը մեզ ուրախություն էր պատճառում, որը մեզ հաճելի էր, դառնալու ավելի վատ է, երբ որ մենք ճանաչենք ճշմարիտ հաճույքը և ճշմարիտ ուրախությունը։ Եվ մենք քրիստոնյաներս այսօր տեսնում ենք, որ կարծես այս ուրախությունը չի պակասել ա մեր մեջ, մենք էլ ուրախ չենք։ Շատ հաճախ նայում ենք քրիստոնյաների դեմքներին, դժբախտություն ա, դժգոհություն, դժբախտություն, կարծես մոռացել ենք, որ մենք որ Աստծո զավակներն ենք, եւ մեզ եւ պակասել ա նաեւ սերը, ինչպես հրեշտակը բանին ասում էր, Հովանեսը գրում էր եկեղեցիներից մեկին, ասում էր, քո առաջվա սերը թողեցիր։ Ահա Պողոս առաքյալն էլ ասում Տիմոթեոսին նույն բանը, ասում է, մարդ պատվիրանների գլուխը սերն ա, պատվիրանների նպատակը, կատարելությունը սերն ա, սուրբ սրտից, բարի խշմտանքով և անկեղծ հավատով։ Ինչ սիրո մասին ա խոսքը։ Նախ և առաջ մենք երեք մեր տանը պես փոքրիկ հավաքույթ ունեինք, մեր երիտասարդասն էր հավաքվել և խզրուցում էինք տարբեր բաներից, և մենք բոլորս համաձայնվեցինք, որ առաջի քրիստոնյաները իրոք անկեղծ սեր ունեն միմյանց հանդեպ, և մարդիկ տեսնում էին սա։ Առաջի քրիստոնյա եկեղեցում, առաջի քրիստոնյա համայնքներում այնպիսի մի իրավիճակ էր, որ դրսի մարդը նայելով ուզում էր այդ համայնքի անդամը դառնա, դրսից մարդը նայելով ուզում էր այդ համայնքի անդամը դառնա, որովհետև տեսնում էր մի ավելի լավ բան, մի ավելի այնպիսի ձգող բան, որը ինքը աշխարհում չի կարա գտնի, և մարդիկ, իմանալով, քրիստոնյա դառնալով ինչ են, ինչ ա լինելու իրանց հետ, ինչ ա լինելու, արհամարվելու են հասարակությունից, միգուցե իրանց ունեցվածքը տանեն, միգուցե իրանց երեխաներին կորցնեն, միգուցե իրանց կյանքը կորցնեն, այս ամեն ինչը հաշվի առնելով, որտեվ ոչ մեկ ինքը իրան չէր խաբում, բոլորը գիտեին ինչ ա սպասում։ Պողոս առաքյալ ասում ա, ես հալածվում եմ թե հեթանոսների կողմից, թե հրեաների կողմից, թե սուտ եղբայրների կողմից, մի խոսքով, ամեն կողմից չարչարանք և հալածանք էր, բայց տեսնելով Քրիստոսի սերը, տեսնելով այդ մարդկանց հարաբերությունները, տեսնելով այնքան այդ ամեն ինչը, այդ քրիստոնեական համայնքը այնքան ձգող էր, այնպիսի մի հատ արժեք կար, որը հաղթում էր, այսպես գերակա էր ցանկացած աշխարհի տված վայրկներից, հաճույքներից եւ այլ։ Եվ այս սիրո մասին եմ ուզում նաեւ այսօր կարդանք և ավարտենք։ Որը ինձ թվում է պակասել ա մեր մեջ։ Երբ մարդու որդին գա, սա Մաթեոսի ավետարանի 25-րդ գլխից եմ կարդում, երբ մարդու որդին գա իր փառքով և բոլոր սուրբ հրեշտակները նրա հետ, այն ժամանակ նա կնստի իր փառած աթոռին, և նրա առջև կհավաքվեն բոլոր ազգերը, ու նա կբաժանի նրանց իրարից, ինչպես հովիվն է ոչխարներին բաժանում այծերին,
եւ նա ոչխարներին կկանգնեցնի իր աջ կողմում, իսկ այծերին ձախ կողմում։ Այն ժամանակ թագավորը կասի իր աջ կողմում եղողներին. «Եկեք իմ հոր կողմից օրհնածներ, ժառանգեցեք աշխարհի հիմնադրումից ձեզ համար պատրաստված թագավորությունը, որովհետեւ սոված էի եւ ինձ ուտելիք տվիք, ծարավեի եւ ինձ խմելիք տվիք, օտարականեի եւ ինձ ներս առաք, մերկեի եւ հագցրեցիք ինձ, հիվանդեի եւ այցելեցիք ինձ, բանտումեի եւ ինձ մոտ եկաք»։ Այն ժամանակ արթարները կպատասխանեն եւ կասեն նրա. Լավ, մինչեւ սա ուրեմն տեսնենք ինչ է ասում թագավորը Տեր Հիսուսը իր դատաստանի ժամանակ քրիստոնյաներին, բոլոր ազգերից եղող քրիստոնյաներին։ Բաժանումը ինչպես այծերը, ուրեմն ոչխարներից եւ այդ աջ կողմին օրհնվածներին ասում է, որ կարող են ժառանգել այդ թագավորությունը աշխարհի հիմնադրումից առաջ եղող իրենց համար պատրաստված, որովհետև սոված էի, ինձ ուտելիք տվեցիք։ Հիսուսը չի ասում սոված մարդուն խորոված կերցրեք, խաշ կերցրեք, այլ ինչ են թանկարժեք, ինչ ուտելիքներ կա, ասում է ուտելիք, այսինքն պահանջում է մի բան, որ բոլորս կարող ենք անել, չէ՞, չի ասում ճող սեղաններ գցեք սով, ասում է ուղղակի ուտելիք տվեք, ծարավեի եւ ինձ ջուր տվեցիք։ Ջուրն ի՞նչ է, որ չկարողանանք տալ։ Այսինքն Հիսուսը պահանջում է բաներ մարդկանցից, այսինքն դատելու է մի բան, որ մարդը շատ հեշտությամբ կարող էր անել, չէ՞, ասում թանկարժեք գինի տվեք, կոնյակ տվեք, ասում է ջուր, խմելիք, օտարականեի եւ ինձ ներս առաք, չէ՞, ասում այդ օտարականին հայրենիք նվիրեք, տուն նվիրեք, չէ՞, ներս առաք ուղղակի, ապաստանեցիք ժամանակավոր, մերկեի եւ հագցրեցիք ինձ, հիվանդեի եւ այցելեցիք ինձ, չէ՞, ասում ինչի հիվանդներին չեք բժշկել, ասում է ինչու չեք այցելել, չէ՞, մենք կարող ենք չկարողանանք բժշկել հիվանդներին, բայց այցելել հո կարող ենք, բանտում էի եւ ինձ մոտ եկաք, չէ՞, ասում բանտից ինչի ինձ չհանեցիք, չէ՞, դա բաներ կա, որ մեր ուժերից վերա եւ Հիսուսը բաներ չի պահանջում, որ մեր ուժերից վերա, ուղղակի սա ինչի՞ էս մարդիկ էս բաները չեն արել, այս քրիստոնյաները, կամ արել են, արել են, որովհետև իրանց սիրտը բարի ա եղել եւ իրանց սիրտը Աստծո սիրով լեցուն ա եղել, չեն արել, որովհետև բարի չեն եղել եւ Աստծո սիրով լցված չեն եղել, բարդ բան չկա, ընդամենը ցանկություն, եթե ցանկանային կանեին, եւ արել են, որովհետև ցանկացել են, չեն արել, որովհետև չեն ցանկացել, ինչպես որ Սաղմոս 2-ն ասում ա, օրհնեցեք տիրոջը, փառաբանեցեք տիրոջը, որովհետև բարի է։ Այսինքն մենք Աստծուն փառաբանում ենք, որովհետև Աստված բարի է, մենակ այդ բարությունը, այսինքն մենք համաձայնվում ենք, մենք ուզում ենք բարի կողմը անցնել, մենք Աստծուն փառաբանում ենք, որովհետև Աստված բարի է, բարին փառաբանում ենք բարիի համար, որովհետև մեր ներսը համաձայն է Աստծո բարության հետ, մեր ներսը համաձայն է Աստծո դատաստանների հետ, եւ մենք փառաբանում ենք իրա։ Չի ասում Սաղմոս 2-ում, փառաբանեցեք SSS բանի համար, ասում փառաբանեցեք, որովհետև բարի է, սա առաջի բանը պետք է լինի մեր, այսինքն մեր սիրտը պետք է համաձայն լինի ճշմարտության հետ, մեր սիրտը անկեղծ պետք է համաձայն լինի Աստծո բարու հետ, Աստվածային բարու հետ, եւ մենք կփառաբանենք այդ ժամանակ, եւ մենք բարի կանենք, որովհետև սա բարի է, եւ մենք կհոժարենք բարիանել, կհամաձայնվենք բարիանել, այսինքն այս մարդիկ, որ արել էին, համաձայնվել էին, եւ այն ժամանակ կպատասխանեն եւ կասեն նրան. «Տեր, երբ տեսանք քեզ սոված եւ կերակրեցինք, կամ ծարավ եւ ջուր տվեցինք, երբ տեսանք քեզ օտարական եւ ներս առանք, երբ մերկ եւ հագցրեցինք, կամ երբ տեսանք քեզ հիվանդ կամ բանտի մեջ եւ այցելեցին»։ Հետաքրքիր է սա, որ մոռանում են, եւ սա շատ կարեւոր է, որովհետեւ շատ հաճախ մենք երկու լավություն ենք անում ամբողջ կյանքում, եւ այն տժվժիկ կինոն տեսել եք բոլորը, այտենց է մեր, եթե ուրիշներին էլ չենք ասում, մենք անընդհատ հիշում ենք սա, եւ Աստուն զզվսնում ենք մեր, այսպես ասած, բարություններով, բայց այս մարդիկ մոռացել էին, սա արդեն կյանք էր, կենսակերպ էր դառը իրանց համար, իրանց համար սա սովորական բան էր, ոչ մեկ գլուխ չի գովում, չէ՞, որ ասենք խոսալ կարողացողներից ոչ մեկ գլուխ չի գովում, որ կարողանա խոսալ, քայլել կարողացողներից ոչ մեկ գլուխ չի գովում, ասում է, ես կարողանում եմ քայլել, որտեղ սա սովորական, այսպես ապրելակերպ է, եւ այս մարդիկ, այս ճիշտ քրիստոնյաները այսպես ապրում էին, եւ մոռացել էին ամեն բան, մոռացել էին այն իմաստով, որ իրանք չեն էլ պատկերացնում, որ ուրիշ ձև կարա լինի, եւ որ Հիսուսը հատուցում էր սրա համար, ասում են, երբ ասենց բան եղել,
շատ խոնար էին ապրում, այսինքն այսպիսի ճշմարիտ քրիստոնյաները, եւ իրանց ոչ մի արածը իրանք իրանց չէին վերագրում եւ շատ խոնար դիրք էին գրավել։ Եվ թագավորը կպատասխանի եւ կասի նրանց. ճշմարիտ եմ ասում ձեզ, ինչ որ այս եղբայրներից ամենափոքրին արեցիք, ինձ արեցիք։ Սուրբ Հովհաննես Ոսկեբերանը իր քարոզներից մեկում շատ տեղերում, բայց ես մասնավորապես էլ ասում եմ, դուք ձեր անբանանասուններին ձերի սանձերը ոսկով եք պատում, այսպես ձեր կոշիկները, այսպես ասում եմ, իսկ Քրիստոսին սոված եք թողում, հաշ չեք տալի, Քրիստոսին մերկ եք թողում, այս մարդիկ ասում են, ոնց, բան, ասում եմ, հա, այդ աղքատը, որ նստած է փողոցում, եկեղեցու կողքը, այդ աղքատը Քրիստոսն է, դուք իրան մի կտոր հաշ չեք տալի, բայց որը Քրիստոսն է, ուրեմն Քրիստոսին սոված եք թողում, բայց ձեր էշերին, բանը, ջորիներին, անբանանասուն ձերի սանձերը ոսկով եք պատում եւ այլն եւ այլն, այսինքն այս հարցը շատ կարեւոր է, որպեսզի մենք մարդու մեջ տեսնենք Աստծո նմանությունը եւ պատկերը, մարդու մեջ տեսնենք Քրիստոսին եւ ինչպես քարոզի սկզբից ասացի, կարիքը ճանաչենք եւ երա կարիք տանք այդ մարդուն։ Այն ժամանակ ձախ կողմի եղողներին պիտի ասի. հեռացեք ինձանից անիծյալներ, հավիտենական կրակի մեջ, որ պատրաստված է Սատանայի եւ նրա հրեշտակների համար, որովհետեւ սոված էի եւ չկերակրեցիք, ծարավե եւ ջուր չտվեցիք, օտարական էի եւ ինձ ներս չարակ, մերկ էի եւ ինձ չհացրեցիք, հիվանդ էի եւ բանտի մեջ եւ ինձ չայցրեցիք։ Այն ժամանակ նրանք էլ պիտի պատասխանեն նրան ասելով. Տեր, քեզ երբ տեսանք սոված կամ ծարավ կամ օտարական կամ մերկ կամ հիվանդ եւ բանտի մեջ եւ քեզ ծառայություն չարեցինք։ Հետաքրքիր է, որ ես վատ քրիստոնյաներն էլ, Աստծո պատվիրանները չպահող քրիստոնյաներն էլ են ասում, երբ տենց բան եղավ։ Կարծես տեսնում ենք, թե բարի քրիստոնյաների, թե վատ չար քրիստոնյաների դատաստանը իրանց կյանքի շարունակությունն է լինում։ Նրանք արել են խոնարհությամբ, մոռանալով եւ ամեն մարդու մեջ այս Քրիստոսին տեսնելով եւ իրանց պարտականություն համարով, սրանք ոնց որ ապրել են այն ժամանակ, առամարելով մարդկանց, առամարելով Աստծո պատվիրանները, հպարտ լինելով, մտածելով, որ իրանք ավելի խելոք են, քան թե Աստծո խոսքը, այսպես ընդունել են ծիարի ճիչսկի բանը, Աստծո խոսքը, բայց առամարել են իրանց կյանքով։ Հիմա էլ, երբ որ Հիսուսը արդեն բացեի բաց իրանց ասում է, այս բաները չեն ասում, երբ չեն կարել։ Նույն ձևի այս հպարտությունը, այս ամբարտավանությունը, եւ չի կարողանում Հիսուսը համոզել, ասում է, մենք տենց բան չեղել, եւ Հիսուսը ասում է, որ եւ նա պիտի պատասխանի նրանց ու ասի, ճշմարիտ եմ ասում ձեզ, ինչ որ սրանց ամենափոքրերից մեկին չարեցիք, ինչ չարեցիք, այսինքն առամարելով կարիքավոր եղբորը, կարիքավոր քրոջը, առամարելով կարիքավոր մարդուն, որին դու կարող էիր օգնել եւ ուղղակի քո չար սրտի պատճառով չօգնեցիր, ոչ թե հնարավորություն չունեիր, տեսնում ենք, որ այստեղ Հիսուսը բաներ է թվարկում, որ երևի բոլորս այդ հնարավորությունը ունենք, բայց առհամարել ենք, չենք կարևորել, չար ենք, որտեւ ուրախացել ենք, որ ինչ որ մեկը կա, որ ինձնից ավելի վատ ապրում, ես այս մեր չար սրտի պատճառով, նույնիսկ եւ այս մեր հպարտության պատճառով, մենք մեր դատաստանը այսպեսի վատ է լինելու, որը պատրաստված է Սատանայի եւ նրա հրեշտակների համար, ոչ թե մարդկության համար, բայց ցավոք սրտի տեսնում ենք, որ այս վատ քրիստոնյաները, չար քրիստոնյաները Քրիստոսին պիտի պատասխանեն դատաստանին, որ ասում տենց բան չեղե, իրանք այդ ամբարտավան հպարտ այդ կեցվածքը ունեցել են ամբողջ իրենց քրիստոնեական կյանքում, քրիստոնեական ընթացքում, դատաստանի օրն էլ պիտի ցույց տան իրենց ամբարտավանությունը եւ հպարտությունը, ինչպես առաջինները ցույց տվեցին իրենց խոնարհությունը, սերը եւ բարի սիրտը, եւ սրանք պիտի գնան հավիտենական տանջանքի մեջ, իսկ արդարները հավիտենական կյանքի։ Այսպեսի սեր է ուզում Տեր Աստվածը մեզանից, որտեղ այդ երեխեքն էլ ասում էին, ինչ որ բաներ էին ասում, այսպես հիպոթեզներ էին ասում, ասում էին, երեխեք, էսի ապացուցում, ասում է, չէ, դե կարծիք է, բան, ասում, մի կարծիք եւ մի այսպես տեսություն, որը չի կարողանում ապացուցվել, ոչ մի արժեք չունի, ոչ մի արժեք, անարժեք մի բան է, դու ինչ որ գաղափարի ես հետևում, որը չես կարողանում ոչ փորձնականում ապացուցել, ոչ կյանքով ապացուցել, բան, ո՞ւմ է պետք էդի, ոչ մեկին պետք չի, դա դատարկ մի բան է։ Հիմա նույնը մերն է, մեր քրիստոնեությունը, Քրիստոսի տված ավետարանը ճշմարտությունը, աստվածային ճշմարտությունը, բայց եթե մենք մեր կյանքով չենք կարողանալու սա ապացուցել, մեր կյանքի մեջ չենք կարողանալու սա ապրել, արժեք չունի մեզ համար, ոչ մի արժեք չունի։ Դրա համար, ահա, եւ մեր սերը, որ մենք խոսում ենք սիրուց, սիրով լցվելուց եւ այլն, եթե այսպեսի Քրիստոսի դատաստանը կերևա, որ հանկարծ սա մենք չենք ապացուցել մեր կյանքով եւ
չենք մեր փորձը ցույցի տվել մեր սերը, մեր կյանքը ցույցի տա, ոչ մի արժեք չունի այս խոսքերը։ Եվ այսօր ցավոք սրտի տեսնում ենք, որ կամաց-կամաց այս եկեղեցու կարասները դատարկվում են, մարդիկ խոսում են սիրուց, բայց դատարկա, այդ դատարկ կարասը ի՞նչ է, դատարկ աման ի՞նչ է, դղդղկացնում ես, ինքը զնգում է, չէ՞։ Այսօր այս զնգացողներս շատացել ենք, շատ են խոսում սիրուց, սեր չունենալով, շատ են խոսում խոնարհությունից, խոնարհություն չունենալով, շատ են խոսում ճշմարտությունից, սուտ ապրելով, շատ են խոսում ողորմությունից, անողորմ լինելով, շատ են խոսում եսին բարությունից, նախանձ լինելով եւ այլն։ Խնդրենք Աստծուն, թող լսնի մեր դատարկությունները, թող լսնի իր Սուրբ Գինիով, իր ուրախությունով, Սուրբ Հոգեով թող լսնի Տեր Աստվածը մեզ, որպեսզի այս դատաստանի օրը փառավորենք իր Սուրբ Անունը, բայց մինչև դատաստանն էլ ապրենք այս սերը, այս կյանքը, որ ուզում է մեր Տեր Աստվածը, որ մենք ապրենք, ամեն։